Լևոն եղբայրը լամպը միացրեց, բայց ակնոց չեմ բերել, որովհետև մենք Համլետ եղբորն էինք սպասում, ճիշտն ասած։ Բայց մեր Համլետ եղբայրը տկարություն ունեցավ, չկարողացավ գան։ Հենց որ աղոթքի թեմա է, աղոթեք, ես էլ ուրախ զվարթ, ակնոցս չեմ բերել, բան որ պետք է Համլետ եղբորը լսեմ, բայց ստիպված եք ինձ լսել, ու սիրելի քույրեր, եղբայրներ։ Փառք Աստծո այսօրվա համար, այսօրը մենք նշում ենք որպես գլխավոր օր Քրիստոսի հարության, բայց ամեն կիրակի եկեղեցին հիշեցնում է մեզ Տեր Իսուս Քրիստոսի հարության համար, եւ ամեն օր մենք որպես Աստծո որդիներ եւ դուստրեր կարող ենք այս հարության զորությունը, հարության զորությունով ապրել։ Աստված մեզ այսպեսի իշխանություն ա տվել։ Հովանեսի ավետարանի սկզբում ասում է, այն նրանք, ովքեր ընդունեցին իշխանություն, տվեց Աստծո որդիներ կոչվելու, Աստծո որդիներ լինելու։ Մեկ Աստծո որդի կա, Հիսուս Քրիստոսը, բայց Աստված իշխանություն ա տվել մեզ Հիսուսին նման լինելու, Հիսուսին համայրա հավասար լինելու։ Չնաստերը ասում, ով ձեզ ընդունի իմ անով, ինձ ա ընդունում, չի ասում համայրա ինձ ա ընդունում, ասում ա ինձ ա ընդունում։ Այսինքն, տեսեք ինչ մեծ պատիվ տվեց Տերը մեզ, որպեսզի մենք իրա դեսպանները լինենք, իրա որդիները լինենք, Քրիստոսի լույսը մեր վրայից, ուրեմն կերպարա Երևա էլի, մի խոսքով ցոլացնենք ժողովրդի մեջ, այո, եւ Քրիստոսի համը լինենք մեր շրջապատի մեջ։ Այս Քրիստոսի հարության զորությունն ա, որ այս ամեն ինչը կարող ա մեզ տալ եւ տալիս ա, մնում ա մենք ճիշտ քայլենք ըստ Աստծո կամքի, ոչ թե ըստ մեր ցանկությունների։ Սուրբ գիրքը Նոր կտակարանը կոչվում ա ավետարան, ավետարան, որ նշանակում ա բարի լուր կամ ուրախալի լուր։ Ես մի գիրք ունեի ռուսերեն, տենց էլ գրած էր, հետո նվիրեցի մի ռուս մարդու, դե գրած էր «Ռադոսնայա վեսց», այսինքն ուրախալի լուր, այդ գրքի անունը այսպես է։ Եվ ի՞նչն ա ուրախալի լուր։ Ամենամեծ ուրախությունը սա է, որ Քրիստոսը հարություն ա առել մեռելներից, սրանից մեծ ուրախություն, ուրախալի լուր չկա։ Եվ առաքյալները, որ շրջում էին և քարոզում էին, ես էին քարոզում հիմնականում, որ Քրիստոսը հարություն ա առել մեռելներից, որովհետև Քրիստոսը գիտենք շատ բաների հաղթեց, այս աշխարհին հաղթեց, մեղքին հաղթեց, իրավիճակների վրա հաղթեց, ամեն բան հաղթեց, բայց ամենակարևոր բանը վերջին թշնամին, ասում ա Պողոս առաքյալը, մահն էր, որին նա հաղթեց, վերջին թշնամին, որովհետև մնացած բոլոր բաներում, եթե մենք բոլորս հաղթանակ ունենանք, բայց մեռնենք գնանք, այդպես այդքան էլ իմաստ չունի, էլի։ Եթե մահը ի վերջո մեզ հաղթելու է, ի՞նչ իմաստ ունի, աղքատ ենք եղել թե հարուստ, հաջողակ թե անհաջող, ունևոր թե մուրացկան, հայ թե ֆրանսիացի, թուրք թե ճապոնացի, ի՞նչ կապ ունի, Adidas ենք հագել թե Nike, մի խոսքով, ես էլ երիտասարդների համար եմ ասում, iPhone ենք բռնել թե Nokia, հիվանդ ենք եղել թե առողջ, մի խոսքով, ընդհանրապես կապ չունի, եթե բոլորս մեռնելու ենք եւ բոլորս մեռնելու ենք։ Նույնիսկ սրբերը այս բաների վրա հաղթանակ են տարել, գիտեք, օրինակ Հակոբ Մծմնա հայրապետը, երբ որ կենթանի ա եղել, ողջ ա եղել, աղոթք ա արել, պարսկական զորքերը փախել են Մծմին քաղաքից, երբ որ ինքը մահացել ա, նոր եկել կարողացել են գրավել, այսինքն մենակով ամբողջ իմպերիայի զորքին հաղթել ա, այսինքն Աստծո սրբերը, բայց ինքն էլ մեռավ, այո, մեր սրբերը պատմություն գիտենք, որ քայլում են, դևերը փախնում են, մարդկանց աղոթում են, դևերը փախնում են, բայց այսինքն դևերի նույնիսկ սատանայի վրա են հաղթում, բայց մահը հաղթում ա բոլորին, նույնիսկ Սուրբ Տիրամայրը, որ սրբերի ամենամեծ սուրբն էր, սրբերի գլուխը, նա էլ մահացավ, մահը բոլորին ա հաղթում, բայց Հիսուսը դա համար ա դա վերջին թշնամին, որտեվ սրբերը իրանց սուրբ կյանքով կարող են ամեն ինչ հաղթել, նույնիսկ սատանային հաղթել, նույնիսկ մեղքին հաղթել, ամեն ինչին հաղթել, եւ գիտենք այս պատմությունները, շատ-շատ ենք տեսել, կարդացել, լսել, մեր կյանքում էլ ենք տեսել, բան, բայց մահվանը, մահվան դեմ բոլորս անզոր ենք, բայց Հիսուսը վերջին թշնամին, դրա համար մեր վերջին թշնամին սա էր, որ Քրիստոսը հաղթեց մահին, եւ սա ուրախալի լուր ա բոլորիս համար, մենք արդեն մահ չենք տեսնում, մեր մահը կոչվում ա ննջել, ասում ա ննջեցյալներ, չէ, վաղնել
ընջեցալների հիշատակման օրն է։ Սա բարի լուր է, որ մենք պետք է մեր սրտի մեջ ուրախանանք եւ մենք այս ուրախությունը կարողանանք կիսվել մեր շրջապատի հետ։ Ավետարանը այսպես է սկսվում, Մարկոսի ավետարանը ասում է Հիսուս Քրիստոսի բարի լուրի, այսինքն ուրախալի լուրի սկիզբը։ Ուկասի ավետարանում, երբ որ Գաբրիել հրեշտակը մոտենում է Տիրամորը, ասում է ողջույն քեզ, ով շնորհընկալ քուս։ Ես գրաբարը անկեղծ ասած չգիտեմ ոնց է թարգմանված, բայց բնագրում գրած է ուրախացիր, ով շնորհընկալ քուս։ Ուրախացիր։ Հիշում եք, ուրախ եղիր, Սիոնի դուստր, այո, որտեղ քո փրկիչը գալիս է։ Ամեն ինչն է ուրախալի ավետարանում։ Մեր ավետարանը մեզ ուրախություն պիտի տա։ Մենք չպիտի տրտմենք, միայն մեր մեղքերի պատճառով պիտի տրտմենք։ Բայց դա էլ ուրախության կարող ենք վերածել, եթե հաղթանակենք Քրիստոսի սրբությամբ, Քրիստոսի տված զորությամբ։ Ահա, սա է կարևորը այս հարության տոնի մեջ, որ այդ հարության զորությունը մեր վրա աշխատի, մեր մեջ աշխատի եւ աշխատում է, եթե մենք թույլ տանք։ Մենք միայն պիտի թույլ տանք։ Ինչպես հին զատիկը, հին ուխտի զատիկը, երբ որ Տեր Աստվածը Մովսեսին ուղարկեց Եգիպտոս, Եգիպտոսի գերությունից իր ժողովրդին ազատելու, տեսնում ենք, որ Փարավոնը սկզբից չէր թողնում, անընդհատ նեղություններ էր, Երանիթը միանգամից թողեր, ինքն էլ կմնար, իրա զորքն էլ կմնար, իրա Անդրանիկն էլ կմնար, իրա երկիրն էլ այդպես չէր ավերվի, բայց համառես չթողեց, ի վերջո բոլորն են պարտվում Աստծուն, ի վերջո թողեց։ Եվ ինչ եղավ այդ մահվան հրեշտակը, երբ որ անցնում էր, Սատիկ հին ուխտի այդ լեզով նշանակում է անցում, այսինքն հրեշտակը, որ անցնում էր, մահը, որ անցնում էր այն մարդկանց դրան կողքով, որտեղ որ այդ գառան արյունը կսված էր, իսկ այն մարդիկ, որոնք չէին կսել այդ գառան արյունը, մտնում էր ներս և սպանում էր առաջնեկին։ Եվ այսպես առանձնացրեց, զատեց այդ ժողովրդին, Աստծո ժողովրդին, ովքեր հավատացին Մովսեսի տված լուրին և մորթեցին այդ զատիկի գառը, և այն ժողովրդին, որը չհավատաց։ Եվ ահա այս զատիկի հետևանքն էլ նաև աներ, որ հրեա ժողովուրդը, Աստծո ժողովուրդը զատվեց Եգիպտոսից, աշխարից գնաց մեկ ուրիշ տեղ, մեկ ուրիշ երկիր, որ Աստված էր առաջնորդում կրակեսյունով և ամպիսյունով, և հասան այդտեղ և ժառանգեցին այդ երկիրը։ Ահա մեր զատիկն էլ սա է, մենք էլ պետք է զատվենք այս աշխարից, այս աշխարի համակարգերից։ Միգուցե դժվար լինի, միգուցե Սատանան չուզենա, միգուցե նեղություններ պատահեն մեզ, միգուցե այսպես ձգձգվի, բայց ի վերջո Աստված միշտ հաղթում է։ Մենք պետք է զատվենք Քրիստոսի արյան միջոցով։ Մենք էլ պետք է այդ մարդկանց նման հավատանք, որ Քրիստոսի արյունը մեզ առանձնացնում է, մենք եւ մահը մեր կողքով պիտի անցնի, չպիտի մտնի մեր ուրեմն կյանքի մեջ, եւ մեր կյանքը, հավիտենական կյանքը սկսվում է այստեղից։ Հենց հիմա մենք հավիտենական կյանք ունենք։ Ավետարանը չի ասում, հավատացեք ինձ, Հիսուսը չի ասում, հավիտենական կյանք կունենաք։ Ասում, ով ինձ հավատում է, հավիտենական կյանք ունի։ Մենք արդեն այդ հավիտենական կյանքի մեջ ենք։ Մենք արդեն Աստծո թագավորության մեջ ենք։ Այս ժամանակը, այս անցումը, այս զտումը մեզ համար է, որ եւ մենք բոլորս այս հավատով պիտի անցնենք այս մեր ճանապարհը, որպեսզի էլ ավելի փառավոր մտնենք Տեր Հիսուս Քրիստոսի հոր և Սուրբ Հոգու ներկայության մեջ։ Մենք հավատում ենք սրան, մենք փառաբանում ենք մեր Տեր Աստծուն, մենք փառք ենք տալիս Հիսուս Քրիստոսին իր հարության համար, որ հաղթեց ամեն մի խոչընդոտ, հաղթարեց բոլոր թշնամիներին, կործանեց և վերջի թշնամին, որ մահներ, սա էլ կործանեց։ Մենք ոչ մի խնդիր չունենք, մենք մնում ենք միայն հավատանք և Աստծո պատվիրանները պահելով, գնանք այս ճանապարհը, մենք արդեն Աստծո որդիներ ենք, մենք արդեն երկնքի քաղաքացիներ ենք, և մենք ուրախությամբ կարող ենք քայլել այս ճանապարհը։ Եվ մենք այս ուրախությունը պետք է հորդի, ինչպես Գաբրիել հրեշտակը Սուրբ Տիրամորը ասեց, ուրախացիր, այդպես էլ մենք կարող ենք այս ուրախության մի բաժինը լինել, որտեղ մենք էլ այդ Սուրբ Տիրամոր զավակներն ենք, որդեգրած Քրիստոսի միջոցով, ինչպես Հիսուսը նրա զավակն էր մարմնով, մենք էլ Քրիստոսի մարմինը լինելով դառնում ենք Տիրամոր զավակներ։ Այս ուրախությունը մենք
կարող ենք վերցնել մեր վրա։ Ինչպես Մարկոսի ավետարանի սկզբում գրված է, սա է Հիսուս Քրիստոսի ավետարանի սկիզբը, այսինքն ամբողջ պատմությունը ուրախության պատմություն է։ Եվ մենք էլ կարող ենք այս ավետարանը ապրել մեր կյանքի մեջ, Աստծո խոսքը ապրել մեր կյանքի մեջ, եւ կենթանի Աստծո խոսքը լինենք կենթանի, ինչպես Պողոս առաքելացնում է, մեր թղթերը դուք եք։ Մենք կարող ենք ահա Աստծո խոսքը լինել, ինչպես Հիսուս Քրիստոսն էր Աստծո խոսքը կենթանի ցույց տվեց, մենք էլ այդպես կարող ենք իշխանություն ունենք այսպես լինելու։ Ես ասում եմ կարող ենք, դանշակում պետք է այսպես լինենք, որտեվ այս իշխանություն ունենք։ Սա էր իմ սրտի մեջ, Լևոն եղբայր, որ ասում էր սրտնեիդ մեջ ինչ կար։ Ես սպասում էի Համլետ եղբոր քարոզը լսել, բայց ինձ սրտիս մեջ ինչ-որ կար, կիսվեցի ձեր հետ կրկին ու կրկին ուրախ սրտով փառաբանենք ամենասուրբ երրորդությանը, փառք տանք Հիսուս Քրիստոսին իր հարության համար, ամեն։ Ամեն։